Ես նորից բարևում եմ բոլորին եւ քեզ Արթուր, թեւ Նորից ողջույն Լիլիթ։ Ես ուզում եմ, որ հիմա մի քիչ պատմես ներքաղաքական ձեր անցուդարձի մասին Հայաստանի վերջին մեկ շաբաթվա։ Առանձնապես ակտիվություն չեմ նկատում, բայց տեսնում եմ, որ ինչպես էր կոչվում, ես այդ եկեղեցու կառուցման ժամանակ կամ իմ ժամանակ չկար Սուրբ Աննա, կարծեմ, հա, եկեղեցին։ Ուրեմն, բայց տեսնում եմ, որ այնտեղ ինչ-որ ժամանակ առաջ հավաքվում է եւ այլն, հետո այսօր ստացա մի տեսագրություն բարեկամներիցս մեկը, այդպես էլի ուղարկեց ինձ, թե ինչպես է Բագրատ Գարստանյանը իր մեքենայի բանալին հանձնում Արցախի ներկայացուցիչին Հայաստանում, եւ ընդհանուր հետո այդպես հաղորդումները, գիտես, որ մի բան նայում ես YouTube-ը, ինքը քեզ առաջարկում է ուրիշ բաներ, այդ մյուս նյութերից հասկացա, որ Հայաստանում գոյություն ունի Արցախի տուն։ Այդպես էին ներկայացնում։ Սկզբից գնաց ներկայացություն, հետո դա դարձավ դեսպանատուն։ Ես ուզում հասկանալ, ասենք, դա այդ բացատրիր ինձ, խնդրում եմ։ Գիտես, դեսպանատունը գտնվում է Նաիրի Զարյան փողոցում։ Նախկինում դա եղել է ադրբեջանական թատրոն Երևանում։ Այդ շենքը սարքել են հիմա Ղարաբաղի Արցախի Հանրապետության ներկայացում Հայաստանում։ Ես չգիտեմ, դա 2004 թե 14 թվին է բացվել այդ շենքը, ներկայացին իրանք նշանակել Հայաստանում։ Կար ներկայացուցիչ այդտեղ։ Մենք էլ Ֆրանսիայում էլ կա։ Ֆրանսիայում էլ չէ՞ կա։ Բայց հետաքրքիր է, Ֆրանսիայում, այդ չգիտեմ, կարող եմ հետաքրքրվել, համենայն դեպս Ֆրանսիայում ընդդում էր, որ այդ իր ջանքերով եւ դաշնակցության ջանքերով Ֆրանսան ճանաչեց Արցախի ինքնորոշումը, բայց դա իհարկե կեղծիք է, բայց ուզում հասկանալ, Հայաստանինը այդքան լավ աշխատեց, որ Հայաստանը ճանաչի Արցախի ինքնորոշումը, գոնե։ Հիմա Հայաստանը ճանաչեց անկախությունի միջայլոց այս շաբաթ, ես կարամ քեզ ուրախացնեմ, բայց ոչ թե Արցախը, այլ Պաղեստինի։ Դիմացա։ Հայաստան ուրեմն ճանաչեց այս շաբաթ Պաղեստինի անկախությունը ու Թուրքիայի արտգործ նախարարությունը միանգամից հայտարարություն տարածեց, որ Թուրքիան կշարունակի իր ջանքերը, որ ավելի շատ երկրներ ճանաչեն Պաղեստինը որպես անկախ երկիր։ Ով որ չի հիշում, ասեմ, այդ ճանաչումից առաջ Էրդողանի հետ է խոսացել մեր վարչապետը։ Մեր տղեն։ Քիչ ժամանակ անց մեր վարչապետում սպառնում է փաստորեն չարուժերը, սպառնում են նոր հոկտեմբերի 27 ու նրան փրկելու համար փաստորեն Եվրամիության հանրաքվե ենք անելու, որպեսզի մեր վարչապետին փրկենք նոր հոկտեմբերի 27-ից, ոնց ասեցին մեր ազգային ժողովում լսումների ժամանակ։ Ցավոք, Արցախի անկախությունը Հայաստանը ճանաչեց նաև պատերազմի ժամանակ, եւ բազմիցս խոսք էին տվել, որ փրկություն հանուն խաղաղության բանաձևով աշխարհում կան տենց նախադեպեր, որ կարային ճանաչեն Հայաստանի անկախությունը, բայց ստեղ մի հատ օրենսդրական աբսուրդ կա։ 1989 թվի ուրեմն դեկտեմբերի միավորման որոշումը Հայաստանի ու Արցախի ոչ մեկ չի չեղարկել, դա մեկ։ Դրանից հետո ուրեմն ընդունել ենք մենք 89 թվից հետո Հայաստանի հռչակագիրը, որը հիմա եւ Նիկոլը եւ Ալիևը ուզում են չեղարկել։ Այդ հռչակագրի մեջ հղում կա դեպի 89 թվի վերամիավորում Արցախի եւ Հայաստանի։ Ասեմ ավելին, Հայաստանի ազգերակում խորհրդի ընտրություններին մասնակցել են նաեւ Արցախի պատգամավորներ են ընտրվել Արցախի տարածքից, 10-11 պատգամավոր են ընտրվել ու դարել են Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր։ Խմբակցություն կար Արցախ, խմբակցություն էր կոչվում, ու այսինքն մենք վերամիավորված ընդեղ ընտրություններ էր անում Հայաստանը, դրանից հետո հրճակագիր, դրանից հետո անկախության հրճակում, բայց Արցախն էլ անկախություն հրճակեց, այդտեղ անհասկանալի ձևով, հետո ինքը հանրաքվե արեց դեկտեմբերի 91 թվի,
Իմիջալոց այդ հանրաքվեին մասնակցեց նաև Շահումյանի շրջանը, այդ Լեռնային Ղարաբաղ Հանրապետությունը փաստորեն ձևավորվեց որպես Շահումյանի շրջան եւ Արցախի այդ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ, այդ երկուսի միավորմամբ դարավ հանրապետություն։ Ու տենց հետո իրանք եւս 2-3 հանրաքվե արեց Ղարաբաղը, սահմանադրություն փոխեցին, այն տարածքները, որոնք ազատագրված էին, համարեցին իրենց տարածքը այդ հանրաքվեներով։ Ու ցավալին էնա, որ հայերը ոնց որ հանրաքվեներով ինչ-որ բաներ են հրճակում, բայց հետամուտ չեն լինում, որ դա իրականացնեն։ Հիմա օրինակ հանրաքվե ենք անելու Եվրամիության անդամ դառնանք։ Ինչ վերաբերվում է այդ ներքին պայքարներին, փաստորեն ինչ հատ տեղ ունեցել Հայաստանում, բացի այդ վեց ժամանոց լսումներից, Բագրատ Սրբազանը 4 ժամանոց մամուլի ասուլիսա տվել։ Ես չգիտեմ, ինչ են սենց երկար ամեն ինչ անում, այդ 4 ժամանոց ասուլիս։ Բիբլիական ժամկետներ են, լրիվ աստվածաշնչային են, չէ՞ որ աստվածաշնչի մեջ բոլորը 895 տարի են ապրում, 967, այդպես… 4 ժամանոց ասուլիս ես սենց հապացաբար, տարբեր սենց տարբեր տեղեր սենց լսեց, դրեցի, լսեցի, ինձ թվաց, որ անընդհատ ինքը նույն բանի մասին է խոսում ու ոչ մի բանի մասին իրականում։ Գիտես, թե խոսալու ձև կա, երբ որ դու խոսում ես, բայց բան չես ասում։ Դա այդ ոճը, նաև օրինակ Գորբաչովի մոտ կար այդ ոճը։ Սովետական ոճ է դա։ Օրինակ կար վարչապետ էր Ռուսաստանի, Չերնամրդինը։ Բայց նա ունի կարգ։ Բայց նա գոնե ինչ որ արագում տենց հետաքրիր բաներ ասում էր, որ բոլորը ուրախանում էին։ Ծիծաղում էին։ Պաստորը Բագրատ Սրբազանը չասեց, որ իմպիչմենտ չեղավ այդ 96 ժամից հետո, նա չասեց, որ ընդդիմություններ մեղավոր է չլինելու մեջ, ընդդիմությունը, իմպիչմենտը շատ վերածեցին ուղերձի, ուղերձի նիստին էլ չգնաց այդ ընդդիմությունը, ու ինքը Սրբազանը որևիցե բան այդ ընդդիմության դեմ չի ասում։ Ու ես իմ ընկերներից մեկի մոտ կարդացի, որ ինքը փաստորեն խոստացել է հրաժարականի դեպքում կանաչ միջանցք Նիկոլին։ Հա, այսինքն կանաչ միջանցք ու վրդովում են ընկերներես, որ ինչի նաև Մայր Հայաստանը այդ Անդրանիկ Թևանյանը այդպես բաներ ասել շարժման նախորդ շարժումների ժամանակ, որ միջանցք ենք առաջարկում, որ… Բայց օրինակ ես դեմ եմ միջանցքին։ Չենք սպանում, այսինքն դա սպանել պետք չի, բայց պետք է նորմալ դատը լիներ այդ մարտիկ, ոչ թե մարտի 1-ի դատի նման, ոչ թե հոկտեմբերի 27-ի դատի նման, կամ այդ 18 թվի պատերազմների դատի, 20 թվի այդ դատերը։ Բայց եթե նրան դատ են, ներողություն ընդհատում եմ քեզ։ Ես կարծում եմ, որ Բագրատ Սրբազանը, քանի որ տես, ես այնուամենայնիվ իհարկե անհամեմատ ավելի հմայիչ անձնավորություն է, քան Նիկոլը, չենք վիճում, անհամեմատ կիրթ է, անհամեմատ գիտի, ավելի գիտուն է իմ բանդիվարին, ես ամեն ինչով հանդերձ, բայց եւ չեմ կարծում, որ հիմար է, բոլորովին ինձ վրա հիմար մարդու տպավորություն չի թողել կամ միամիտ։ Ուրեմն սա ինձ իր հերթին հուշում է, որ Բագրատ Սրբազանը միամիտ մարդ չի, եւ նրա այսպես ասած ընդդիմության դեմ որևէ բան չասելը պայմանավորված, ես սկզբում կարծում եմ, որ իրեն էլ են խափում։ Ենթադրում եմ, որ ոչ թե իրեն են խափում, այլ իրենք բոլորը մեզ խափում են ուղղակի, այդպես, որովհետեւ եթե նա չասի կանաչ միջանցք, Արթուր, ինքնաբերաբար ու հանկարծ ժողովուրդը տեսնի, որ ինչ որ մեկը պատժվեց, հա, դատաստան, իսկույն նախորդ 3-ին էլ պիտի պահանջի պատժել, այստեղ Բագրատ Սրբազանի պայմանավորվածությունները նախորդների հետ 4-ին, Արմեն Սարգսյանին էլ, այսքան չէ, ես որ ասում եմ 3, նկատի ունեմ իրենց նազիր վեզիրներով, հա երևի սա կա, որ
այս հանգամանքն է, որ նրան արտադրում է, որ լավ կանաչ ճանապարհ։ Բոլորն էլ կանաչ ճանապարհով անցան էլ։ Վերջապես այդ Սուրեն Պետրոսյանը գտնվեց անցյալ շաբաթ, ասում ինքը հարցազրույց տվեց լրատվականներից մեկին։ Ոչինչ չասեց։ Գիտես, ես լսեցի, բայց լսելու ընթացքում ես մի հատ խոսելու ոչ զգացի։ Ես որ ուրեմն աշխատում էի բանկում, այնտեղ նախկին մի հատ այնպես երիտ ՀՀԿ-ական կար, իր խոսալու ոչ էս Սուրեն Պետրոսյանի շատ նմանեցրեց այդ իմ բանկի այդ բանկում աշխատած տարիներին այդ տղայի, այդ երիտասարդելի տղայա, նրա ոչին էր նման, ես ասեցի լսի, սա ոնց որ կարող է ՀՀԿ-ական ընդնի, ու սկսեցի մանգալ, մտա ՀՀԿ-ի հետ իրա Facebook-յան էջեր եւ այլ ծրագիր կա հատուկ, ուրեմն artificial intelligence-ի, որ դու տալիս ես նկարը, ինքը որտեղ որ հնարավոր է մարդը կարող անգամ սենց անկյունից թե կառնած լինի, ինքը գտնում ասում աստեղ է։ Լսի, բերեց ՀՀԿ-ի համագումարի ժամանակ 13-րդ համագումարին համալիրում է տղեն կանգնած, մտա Facebook-ի էջ, տեսնում է տղեն համալիրում կանգնած ՀՀԿ-ի կենտրոն համայնքի բանն է, ինքը ՀՀԿ-ի ներկայ, այնտեղ ուրեմն արշավն է, հետո որ կեսագրությունը կարդացի, տեսա ինքը ուրեմն լիքը դասընթացների է մասնակցել Եվրոպայում, ՀՀԿ-ն ինքը կազմակերպում էր իր այդ ջայլների համար անթակ, որևիցե ոչ յուրային մարդ է դասընթացներին չէր կարա մասնակցել, ինքը մի 5-6 դասընթացի Գերմանիա, Oxford, չգիտեմ որտեղ ավարտել է, բայց ինչ ես թաքցնում, որ դու ՀՀԿ-ական ես, հետո նայում եմ իր կենսագրությունը, եղել անգամ տրանսպորտի նախարարության, այն Գագիկ Բեկլարյանի օրոք, եղել է տրանսպորտի նախարարության վարչության պետ, տեղեկատվության ու թվայնացման, ու ուրեմն այդ Սուրեն Պետրոսյանը նաև տրանսպորտի նախարարությունը տենց ուսումնական բաժանքներ էր կազմակերպել հնարավոր պատերազմի դեպքում 2014 թվականին, ու իրանք Սուրեն Պետրոսյանը հարցազրույց էր տվել, որ հնարավոր փաստականների ընդունման դեպքում Հայաստանի տարածք ոնց են կազմակերպելու հեռախոսային կապը, ու ինքը հարցազրույց է տվել հետ բանին թերթում, որ մենք ամեն ինչ փորձարկեցին, եթե փաստականներ ուրեմն հոսքեր կան Հայաստան, մենք պատրաստ ենք կապով ապահովենք։ Հլը 10 տարի առաջ, 14-ին, հա, ուղիղ 10 տարի առաջ տրանսպորտի նախարարությունը, տես հիմա տեսությունների մեջ չընգնենք այդ դավադրը դիր, բայց սա փաստ է, ու ինքը իր ոչ մի կենսագրության մեջ չի նշել, որ ես ՀՀԿ-ի անդամ եմ եղել, բայց Բագրատ Սրբազանի կողքը ինքն է կանգնած, ասում է ես այդ շարժման հիմնադիրն եմ, ես եմ ոնց որ առաջինը սկսել կիրանցում այդ շարժումը, որ հողերը չտան, այդ ազատագրված տարածքները չտան Ադրբեջանին, լավ, այն Գառնիկ Դանելյանին գիտենք, որ ինքը հայ հեղափոխական դաշնակցության պատգամավոր ազգային ժողովում, նա չի թաքցնում, հա, դու մասնակցել ես քաղաքապետի ընտրությունների, կուսակցություն ես ստեղծել, ինչ որ քաղաքական դպրոցի դասախոս ես, պարզվեց այդ քաղաքական դպրոցն էլ ՀՀԿ-ն հիմնադրել, ինքը այդտեղ կառավարման դպրոցներ կա այդտեղ բացված բանի, ինքը այդտեղ դասախոսում է երկար տարիներ, բայց ինչ էի թաքցնում, լավ, ասա որ ես ՀՀԿ-ից եմ, պատճառ ունի, չի համաձայն, ոչ մի ուրեմն մամուլ չի գրում դրա մասին, որ այս մարդը սենց է, մամուլն էլ է, որ այսինքն հայկական մամուլը լրիվ վերահսկողության տակ է, որ այս մարդու մասին հանգարց այդ բանը չասեք։ Իսկ այդ որ փախցրել էին, հիշում ես այդ պատմությունը, որ տարել էին մի օր հետ։ Փախցրել է, շատ ինքնենց դետեկտիվ պատմություն պատմում է, որ մոտարապես ուրեմն միտինգից առաջ, եթե հիշենք, միտինգը 4-ին էր հրավիրված, 4:30-ից պիտի Նիկոլը հարց ու պատասխանը ազգային ժողովում սկսեց, այս տղեն ասում է, միտինգից առաջ ինձ ուրեմն զանգեցին, կանչեցին, ով չի ասում, ով ներկայացան, որ եթե չես ուզում քեզ բերման ենթարկենք, թե ինչ ավելավա դու գաս եւ այլն, ասած ինքն էլ ասա ես ցույց եմ, եկեք հենց ցույցի տեղը խոսանք,
միտինգից առաջ, այսինքն իրան վերցրել են, տարել են, ինքը եթե 4-ին տարեն, հաջորդ գիշերը 5-ին ինքը նոր տեղից դուրս է եկել։ Համարյա 12 ժամ, ասում են, խոսել ենք, իրանք ներկայացան, ասում են, դու հասկացար, մենք ով ենք, ասում են, ես էլ հարցրեցի, այն վախենալու կարույցից եք, նրանք էլ ասում են, սենց բան արեցին, որ ես հասկացա, որ իրանք վախենալու կարույցից են։ Դոնակ որ ասում են վախենալու կարույց, մտածում ենք, կամ ոստիկանություն, կամ ահացենա, չէ։ Հա, ավելի շատ ահացեն, հա։ Ու զրույց են ունեցել, ասում են, հանեցին, դրեցին իմ առջև բազմաթիվ գաղտնալուսումներ, շատ-շատ գաղտնալուսումներ, ասում են, որոնց մասին ես ասում են, չեմ ուզում խոսամ, ու ուզել են իրան ստիպ, համոզեն, որ ինքը նախ շարժում է, ոնց որ չգնա բախման, ովքեր ասում են, սպասում են, որ լինելու է բախում, զոհեր կարող է լինի, զոհ կարող է լինի, մենք չենք ուզում զոհ լինի, դու առաջնորդ ես, դու կարաս գնաս այդ համոզես ժողովրդին, որ չլինի այդ զոհ, բայց եթե զոհ պիտի լինի, դուք ինչ եք այդ մարդու միտինգից տանում, 12 ժամ, 14 ժամ պահում, ծաղկաձոր են ասում տարել, ինքը այդ ընթացքում ուրեմն ոչ մեկին չի զանգում, ոչ մեկին չի տեղեկացնում ուրան, ասում են, ես գիշերը, չէ, Հրազդան են տարել իրան, Հրազդան, Հրազդանից հետո գիշերը ժամը 5-ին, ասում են, ես գնացի ծաղկաձոր, ու ծաղկաձորում, ասում են, մնացինք, մնացել եմ այդտեղ, որ առավոտը, ասում են, շուտ եկել եմ Սրբազանին, տեսել եմ, ամեն ինչ բացատրել եմ, խոսել եմ, ասում են, ես կորած չեմ եղել, չէ, բայց Սրբազանն էլ չի բացատրում, չի բացում, չի ասում ոչինչ, որտեվ հարցեր տվեցին իրեն, որքան հիշում եմ, ես ինչքան տեսել եմ. Սրբազանը դրանից հետո ասեց, եթե իր մնալը այդ շարժման մեջ, ասեց իր մնալը շարժման մեջ, կքննարկենք հետագա, ովքեր շարժումը պետք է վերակազմավորվի, վերաարժևորվի, այլ ընթացք պետք է ստանա, երեկելի Սուրբ Աննա եկեղեցու մոտ ուրեմն հանդիպում էր, իմիջալոց Սուրբ Աննա ոնց որ Մարիամ Աստվածածնի մայրն է, բայց եկեղեցին կարծեմ իրան Սուրբ չի էլ համարել, Մարիամ Աստվածածինը Սուրբ է, բայց իր մայրը Աննան, որ Երիտասարդների հետ հանդիպել մանկական այգում, ժողովրդը դրան կոմայգի ավելի շատ գիտի, քան մանկական այգի։ Ա, կոմայգին, ես էլ տենց գիտեմ։ Կոմայգում հանդիպում էր ուրեմն երիտասարդների հետ, այդպես, հետո ինքը Արցախի հետ ներկայության մասին, որ դու ասեցի, ներկայացուցիչության, որ մեր խոսակցությունը սկսեցինք, այնտեղ ուրեմն այնուամենայնիվ այդ Շահրամանյանին ուղեկցող, ասեմ, իր մեքենան տարել են քրեական այդ բանից, մարմինները եկել արգրավել են այդ մեքենան, ինքը մնաց էր առանց մեքենային, ու Բագրատ Սրբազանը գիշերը ուրեմն գնաց այդ Արցախի ներկայություն ու բանալիները զորով ոնց որ տվեց Շահրամանյանին, ասեց մեքենա չունես, վերցրու, ամենա գնաց է չէր, տես մեծ մեքենա է Սրբազանի մեքենա, սև գույնի մեծ մեքենա, տվեց նրան, ասեց նվիրում եմ քեզ, ի ծառայողական օգտագործի էլի, տես հետո ես նայեցի այդ Շահրամանյանի մասին, դե ինքը ասեց ոնց որ անեությունից եկավ, դարավ նախագահ, ես ուրեմն նայեցի իր կենսագրությունը, ուրեմն Շահրամանյանը նախագահ դառնալուց առաջ եղել է բազմաթիվ նախ կրթությունը սկսենք իրա, նա ուրեմն 95 թվականին ընդունվել է Երևանի Գրիգոր Զոհրաբի անվան համալսարանի միջազգային տնտեսագիտության ֆակուլտետը, տես մասնավոր բուխ կա ստեղ, ես չգիտեի անգամ, կոպերացիվ
կոպերացիան ինչ-որ համասան ա եղել, որը որ փակվել ա 2004 թվին, լիցենզիա չի ստացել այդ բուհը, չի հավատարմագրվել, ինքը ավարտել ա 95, չի ավարտել, սովորել ա, ընդունվել ա այդ Զոհրաբի անվան համասանը, տնտեսագիտության ֆակուլտետ, հետո 3 տարի հետո 98 թվին տեղափոխվել ա Արցախի տնտեսագիտության բաժին, 3 տարի հետո, ու մի տարի հետո ավարտել ա այդ համասանը Արցախի, հիմա ինքը իր կենսագրությունների մեջ գրում ա, որ Արցախի համասանն եմ ավարտել, չի նշում, որ Գրիգոր Զոհրաբի անվան համասանի, որտեղ նախ այդ համասանը չկա, տենց, ինքը փաստորեն 98 թվին, 78 թվին ծնվել ա, 98 թվին ավարտել ա, 20 տարեկանում ավարտել ա, ուրեմն 20 տարեկանում, չէ 20 թե 30 կներես, 78-ի 2008, 30 տարեկան, 30 տարեկանում ավարտ, մի րոպե, չէ 20 տարեկանում ավարտել ա այդ համասանը, 98-ին ավարտել, 99-ին ավարտել, 21-ում ավարտել ա, հետո 2008-ի 30 տարեկանում նշանակվել ա Արցախի հարկային պետության օպերատիվ հետախուզության վարչության պետ, Շահրամանյանը եղել ա 2008-ում 30 տարեկանում օպերատիվ հետախուզության վարչության պետ ա եղել, հետո 3 տարի 2010 թվին ծառայել ա որպես Լեռնային Ղարաբաղի գլխավոր հարկադիր կատարող, ԴԱԿ-ի պետն ա եղել Ղարաբաղի 2010 թվին, այսինքն 32 տարեկանում, 13 թվին նշանակվել ա ոստիկանության Ստեփանակերտի քաղաքային վարչության պետ, այնուհետև քրեական հետախուզության վարչության պետ, հետո 14-18 թվին ծառայել է ազգային անվտանգություն ծառայությունում Արցախի ազգային անվտանգությունում, հետո 18-20 թվին եղել է ԱԱԾ-ի տնօրեն, Բակո Սահակյանը ԱԱԾ-ի տնօրեն էր, դարավ նախագահ, ինքնին սա դարել է տնօրեն ԱԱԾ-ի, 2 տարի ԱԱԾ-ի տնօրեն ա եղել, հետո 20 թվին հեղափոխությունից հետո, լսեք, կներես 18-ից 20 թվին եղել ա ԱԱԾ-ի տնօրեն, 18 թվին ուրեմն հուլիսի 16-ին, 18 թվի հուլիսի 16-ին Նիկոլի դառնալուց հետո նշանակվել է Արցախի Հանրապետության գերիների, պատանդների, անհայտ կորածների հանձնաժողովի նախագահ, 18 թվի հուլիսին գերիների նախագահ է այդ Շահրամանյան, 20 թվին ուրեմն մայիսի 29-ին միջև պատերազմը դարել ա գեներալ մայոր, 20 թվի մայիսի 29-ին նշանակվել է Արցախի Հանրապետության ռազմահայրենասիրության, երիտասարդության, սպորտի, զբոսաշրջության նախարար, ու 20 թվից միջև այդ նախագահ դառնալը ինքը եղել ա սպորտի, ռազմահայրենասիրության, երիտասարդության, սպորտի, այս աշխատանքային ուղեկին այդ տղայի ու կրթությունը, հիմա այս տղան 23 թվի սեպտեմբերի 9-ին ընտրվել է Արցախի նախագահ, Հայաստանում ապրելով, չէ, Արցախում ա եղել, Արցախում եղել ա ռազմահայրենասիրության, երիտասարդության, սպորտի նախարար 20 թվից, հա, բայց 23 թվին որտեղ ա, 23 թվի Արցախում, որ Արայք Հարությունյանը սեպտեմբերի 1-ին հրաժարական տվեց, 23 թվին ինքը նշանակվեց, ընտրվեց ոնց որ ազգային ժողովի կողմից, ոչ թե ժողովրդի, ընտրվեց նախագահ, միակ թեկնածուն էր, ու ինքը այդտեղ նախագահ ընտրվելուց երբեց, որ պաշտպանի Արցախի տարածքային ամբողջականությունը, սահմանադրությունը, պետականությունը, ամսի 9-ին, 19-ին Ղարաբաղը հանձնում են, ինքը ստորագրում ա, Շահրամանյանը ստորագրում ա Արցախի Հանրապետության լուծարման հրամանագիր, ու Շահրամանյանը ստորագրում ա, որ Հայաստանի զորքերը հանվեն Ղարաբաղից, այսինքն ինքը առաջի անգամ օֆիցիալ, միջև այդ մենք ասել ենք, չէ՞, որ անուղակի Նիկոլն էլ ա ճանաչել, որ Հայաստանի զորքերը Ղարաբաղում են, իր տղային ուղարկելով Արցախ ծառայելու, Հայաստանից ուղարկելով Արցախ ծառայելու, Նիկոլ անուղակի ճանաչել ա, որ Հայաստանի բանակը Ղարաբաղում ա, Շահրամանյանը այդ 23 թվի իր այդ վերջի համար
ստորագրած է որոշումը, որի իր դեպ ինքը իրավասություն չուներ, Ղարաբաղի սահմանադրությամբ ինքը չուներ տենց իրավասություն։ Ասեմ ավելին, ազգային ժողովն էլ իրավունք չուներ նախագահ ընտրել։ Իհարկե։ Էս ինչ խաղալիք են խաղում, սրանք տունտունիկ են սարքել այդ պետությունը։ Ու դարելա նախագահ, 10 օր հետո լուծարելա ու եկելա հիմա Հայաստան։ Ու մեքենան տարել են։ Ու աբսուրդ է նա, որ այդ Ստեփանակերտի քաղաքապետին, Մարտակերտի քաղաքապետին, համայնքապետերին, այս Շահրամանյանին մեղադրում են նրա մեջ, որ իրանք մեքենաները այնտեղից պաշտոնական բերել են ստեղ։ Ասում է թողեիք այնտեղ խեղ բերել Հայաստան։ Քրեական գործ են բացել ստեղ։ Հայաստանն է ասում։ Ոնց որ գողացել եք այդ մեքենան, բերել եք Հայաստան, խեղ բերել, թողեիք Ղարաբաղում ադրբեջանցիների ձեռին մնար, ինչ եք բերել։ Երեքին էլ այդ նույն հոտվածով հիմա բան են անում, հետապնդում են։ Արթուր, ես ո՞նց են ամեն ինչ խառնել իրար։ Դատ Շիլա են սարքել, ռուսերին ասած կաշա։ Էսպես, էսպիսի, գիտես, ոչ մի գես գախնի, ասում ես, մեկ-մեկ ասում ես, լավ, չընկնեմ այդ գախնի դավադրությունների տեսության մեջ, բայց ոչ մի բան դրամաբանական ընթացք չունի։ Վատ բան, բացասական երևույթներն էլ չէ, ինչ որ դրամաբանությամբ են հասնում դրան։ Այստեղ ոչ մի, եւ այս արժեքները, եթե մտնեն Եվրոպական միություն, ըստ ում, ըստ ով ասեց, որ հարստացնեն։ Կհարստացնեն Եվրոպական միությունը, իհարկե, որտեղ այս Զելանդիանը ասել։ Հա, Զելան, այո, հենց ինքը առաջինը ուղղակի կխնդրենք իրեն պատմել, թե ինչպես կարելի է կեղծել, ստել, այնպես խառնել ամեն ինչ իրար, այսինքն սրանք գիտակցոր են, գիտակցված սերիկաներ են, չենք հայոյում, բայց սխալ քաղաքական, որտեղ քաղաքականություն անողը իհարկե սխալներ կարող է գործել։ Ի բնական է, բայց ես ուրիշ բան հիշեցի։ Ես հիշեցի 2013 թվականին, եւ սա շատ կարեւոր հիշատակություն է։ Սեպտեմբերի 3-ին տեսնում ենք, որ Սերժ Սարգսյանը ստորագրեց ԵԱՏՄ պայմանագիրը։ Ամսի 10-ին կամ 13-ին, մի 10-որ կամ մի շաբաթ հետո։ Ես Facebook-ում նույնիսկ գրառում եմ արել, եթե արխիվիս մեջ մտնեմ, իմ արած գրառումից կհասկանամ որ օրը կոնկրետ, բայց որքան հիշում եմ, 10-ին կամ 13-ին, այսօրվա արև մտամետ այդ արարած մարդկանցից ամենանշանավորը, քո կարծիքով ով։ Ժիրայր Սեֆիլյանը Հայաստանում։ Հա, Ժիրայր Սեֆիլյանը, որ մենակ Շուշին ազատ ագրեց, հետո մենակ, չգիտեմ, հետո ամեն ինչ մենակ արեց, և 13-ին կամ 10-ին, երևի 13-ին այնուամենայնիվ, մի բան են հետանում հարցազրույց, որտեղ ինքը հարցնում են 13 թվի մասին է խոսքը, 13 թվի սեպտեմբերի 13-ին, ահա, 10 օր հետո Սերժի ստորագրեց հետո, եւ այդ ելույթի ժամանակ, եւ ոչ ոք չի հիշում սա, եւ հենց որ խոսում ես սրա մասին, ասում են դե դա հեջ, այդպես էր պետք, ում էր պետք, ինչու էր այդպես պետք, հակառակը այդ ընթացքում, այդ հարցազրույցի ժամանակ, էլի շատ տենց սովետական ջրելու, բայց շատ հստակ խոսում է այն մասին, որ իհարկե հայ եւ ռուս դարավոր բարեկամությունը պետք է արձանագրվեր։ Երբ որ սրանք դուրս են գալիս, ասում են արևմտամետ, բնականաբար ովքեր գիտեն, եթե ես հիմա Հայաստանում լինեի, ես իհարկե ուղակի չէի մասնակցի այդ հանրաքվեին, ուղակի չէի մասնակցի, որպեսզի խղճիս հակառակ ոչ չասեի, հա, որտեվ համաձայն եմ իհարկե, բայց այո ասելիս էլ գիտես, որ սա հերթական անգամ կապիկություն են անելու իրենց, ինչպես հարմար։ Մենք ուզում են էլի օգտագործեն, ուղակի օգտագործեն։ Ոնց որ 18 թվին այդ իրանց բեմադրությունը, որ Սերժը Պրիոմ Սաչայր անում, ընդունում, հանձնում էր անում իշխանությունը Նիկոլին, հիմա էլ ուզում են այդ բեմադրությունը անեն։ Սրանք մեկը առևտուր են անելու, թե նրանց հետ, թե նրանց հետ, ոչ մի սեղ Եվրոինտեգրում չկա, լուրջ որևից է բարեփոխում, ասում եմ, լիլի, 18 թվից հետո ոչ մի բարեփոխում այս երկրում չկա, անձնագրերը անհնար է ստանալ, անձնագիր ստանալ չկա, չեն տպում, պետությունը անձնագիր չի տպում,
Ոչ ID card է տպում հասցեով, ոչ անձնագիր է բիոմետրիկ տպում, ոչ մի բան, պետական սաղ, որ կետեր է կա, որ դու առնչվում ես պետության հետ, շատ ահավոր հերթեր է, դեսպանատներով, սաղ տնտեսական, ոչ մի բարեփոխում չկա հասարակ մարդու համար։ Ես մի հետաքրքիր փաստ ասեմ, սա սրան ես ինքս այսպես առաջորդը խոսել եք։ Ես պարզապես ինքս անձնապես բախվել եմ այդ երևույթի հետ։ Ես երբեք որևէ մեկին հրավեր չեմ ուղարկել Հայաստան տուրիստ գալու կանչելու։ Բայց մի ընկերուհի ունեմ 60 տարվա կամ մի քիչ պակաս 50 տարվա ասենք, որին ինքս առաջարկեցի, որ արի երկիրը տես քանի չփա, որտեվ ես վստահ եմ, որ պիտի փակվի։ Ֆրանսիա, հա՞ գար։ Ֆրանսիա գա, հա։ Ուրեմն պիտի գնաս քաղաքապետարան, հրավեր ուղարկես, հրավերը տալուց հետո քո հրավերը բոլոր փաստաթղթերը հավաքում հանձնում ես, որից հետո քո այդ հա այդ ամբողջ հրավերի փաստաթղթային այդ թերթիկը ուղարկում ես իրան։ Իրան չեմ ուղարկում, քաղաքապետարանը դիմում է արտաքին ներքին գործերի նախարարություն, այնտեղ ստուգում են քո հարկերը, քո աշխատանքի խոսքով, քանի քառակուսի մետր կարող ես ընդունել հյուր թե չէ։ Ես երբեք շրջապատում ունեմ մարդիկ, որոնք ընկեր բաներ, ընտանիքի անդամներ ունեն Հայաստանում եւ տարիներ առաջ առիթ ունեցել են հրավիրելու եւ ընտանիքի անդամները եկել են։ Առաջին անգամ էր, որ բախվեցի ես, հետո զանգեցի իրենց ճշտելու, ասեցին այդպիսի բան չի եղել։ Ես տանում եմ քաղաքապետարան, նյութերը արդեն, որտեվ իրենք տալիս են, ես լրացնում եմ, հետո եմ փաստաթղթերը մեջ եմ դնում, հանձնում եմ, որ գնա արտաքին գործերի նախարարություն։ Ինձ ասում են 2 ամսվա ընթացքում, կամ 2 ամիս հետո միայն կարող ենք ուղարկել արտաքին գործերի նախարարություն։ Այդպիսի բան չի լինում սովորաբար։ Գիտես ինչպես է լինում, քաղաքապետարանը ընդունում է, ասենք թե մեկը Ալժիրից է մարդ հրավիրել, տարբեր երկրներից, իրենք այդպես շաբաթը մի անգամ, եթե անգամ մի գործ կա, այդ մի գործն են ուղարկում, բայց ժամկետներ ունեն, շաբաթը 1 կամ 10 օրը 1 ուղարկում են արտաքին գործեր։ Հիմա Հայաստանի հետ կապված բոլոր հրավերները 2 ամսից հետո են ուղարկում քաղաքապետարանը, ուղարկում արտաքին գործերի նախարարություն։ Ես խոր կասկածներ ունեմ, որ նույն Եվրոպական միությունը, սրանք ինչ են խափում հայ ժողովրդին մի բանը, թե Ստոպիկ Սաֆարյանը ինչ կպատմի Ազատ Արշակյան այդ միասին, բայց այն հանգամանքը, որ Եվրոպան իսկապես քիչ-քիչ ճանապարհները, եւ ես դա տեսնում եմ, գիտես ինձ նեղացնում եմ, մոտավորապես երևի սովետական շրջանին հասնենք։ Որ տուրիստ էր գալիս որևիցե մեկի տուն, դա բան էր, հարևաններով, ծանոթներով, բոլոր գնում էին այցելության, այդ ինձ երևույթ էր։ Սա փոքրիկ պատմություն, մասնավոր դեպք, բայց որ հուշում է ինչ-որ բան էր, թելադրում է քեզ։ Հա, շատ, իրանք հարկերը հավաքելուց, գումարները բարձրացնելուց շատ մեծ գույքը հարկնել են, թանգացրել, չէ՞ ասեցի, շուկայական գնի չափ են սարքել, դու դրա շատ բարձրա, միջև 25%-ը պիկին է հասնում, մարդիկ արդեն կենտրոնում տները ծախում են, որ տարեկան $5,000 գույքահարկի չտան, դուրս են գալի կենտրոնից, գնում են արվարձաններում են բնակարան առնում, կամ տուն են առնում հողամաս, որտեղ բնակվեն, քիչ հարկը լինի։ Այդ հարկերը վճարած, որ տալիս ենք, օրինակ մեքենան, չէ՞, որ վաճառում ես, կարմիր գծերի գումարը չեն տալի հետ, գույքահարկը չեն տալի հետ, դու պտիկ ընգնես, դիմումներ գրես, որ մեքենան վաճառվել է, տվեք գումարը հետ, գույքահարկը տվեք հետ, հարկը տվեք հետ, որովհետև ժամկետը չի, ոչ մի բան ավտոմատացված չի, ամեն ինչ, ու դիմում ես քաղաքապետարան, իրանց մոտ օֆիցիալ քաղաքապետարն քո դիմումին պատասխանում են 1 ամիս հետո, գրածա։ Հիմա օրինակ ես դիմել եմ, մի ամիս անցել է, չեն պատասխանել, այսինքն այդ ժամկետն էլ անգամ չեն պաշտպանում, էլի։
Իսկ ինչ արեցին այդ կոնսերվատորիայի շենքը, բան, համարսարանական այդ վաճառեցին այդ շենքերը, թե դեռ դրանք կարողացակ պահել, թե արդեն վերջացած պատմություն է։ Դե ավելի կարևոր գործերով են զբաղվում։ Հիմա զբաղվում են խաչքարերով, ասենք ասում են խաչքարերը ձեր վզին, ամենտեղ խաչքար են կառուցում, ուր նայում ես խաչքար, տասնյակներով խաչքար, ասում են քիչավորում երեխեքի վզից, ասում են խաչքարերը կախեն, տենց ծանրության, ասեն երեխեք ձեր ծանր խաչը տարեք, ասում են ինչի՞, մարդիկ հանգիստ ապրեն, ազատ ապրեն։ Բայց այդ ապուշը չգիտի, որ խաչքարը տապանաքարն է, այսինքն մահացած գերեզմանաքար, այսինքն եթե դու այդքան խաչքար, նշանակում այդքան մահ կա։ Անուղակի ինքուզում է այդ խաչքարները ամեն ինչ կապում ա ոնց որ այդ սրբազանի հետ, սրբազանի շարժման հետ, ու դրանով ինքը ոնց որ երեգել ուրեմն ելույթ ունեցա, որ շարժումը մարել է, հասպասելիորեն շարժումը արդեն չկա, մարած։ Դա ինքն է արձանագրում։ Հա, ինքը հանդիպել էր կուսակիցների հետ, ասեց զարմանալիորեն ժողովուրդը շատ արագ ասմանդունեց իրական Հայաստանի թեզը։ Ես ասում եմ, չէի սպասում ստեղ, որ այդքան մի երկու ամսում ասում եմ կարող եմ դատեց։ Ես ասում եմ նամակներից, ինստացած հանդիպումներից եկել եմ այն եզրակացության, ասում եմ, որ այդ իրական Հայաստանը ընդունվել է ժողովրդի կողմից, պատմական Հայաստանի այդ բոլոր ծառայությունները պետք չէ, ցեղասպանություն, հայկական հարց, պապ թագավոր, բան, այդ սաղ, այդ սաղ սուտա։ Հիմա անգամ ասում եմ դպրոցներում, դե Արցախ բառը գիտես, որ արգելել են։ Հիմա դպրոցներում էլ չեն ասում Արևմտյան Հայաստան, ասել են Արևելյան Անատոլիա, դե ասեք Թուրքիա։ Էլ Արևմտյան Հայաստան արգելված։ Իսկ դու գիտես, որ ֆրանսական դպրոցում սովոր ֆրանսացի երեխան հայերը չէ, ֆրանսացի, հանրակրթական սովորում են, ինչ պիտի անի աշխարհը սրանց ձեռքին, ու սրանք չեն մտնելու Եվրոպական միություն, եթե ամբողջ ժողովուրդը դուրս գա 100% ասի այո եւ այլն, ինչու, քանի դեռ սրանք կան։ Ինչու եմ ասում, Արթուր, որովհետեւ ոչ միայն Ֆրանսան ընդունեց եղերնի, հայոց եղերնի խնդիրը 90-ականներին, Շիրակի ժամանակ ընդունեց դեռ, ոչ միայն ընդունեց Արցախը եւ այլն, այլ դպրոցներում, հենց դա եմ ասում, դպրոցներում աշակերտները սովորում են սովորական պատմության դասին, առաջին աշխարհամարտի այդ շրջանը սովորելիս սովորում են 15 թվականի ամբողջ այդ հայոց եղերնի պատմությունը, ոչ թե որպես Արևելյան Անատոլիա, այլ որպես Արևմտյան Հայաստան, հայկական եղերն, դեպորտացիա, այսինքն այդ ամբողջ արհավիրքը։ Ես իմ երեխաներին ինքս չեմ պատմել այդ մասին ազնիվ խոսք, իրենք դպրոցում սովորել են ու իրենք են ինձ, հասկանում ես։ Լսի, այս շաբաթ մի հատ էլ աբսուրդ ինքը բան արել, որ այդ որ ասում են 12 միլիոն հայկ աշխարհում ցուցակում ունենք, այն ոնց որ այդ հիմարությունը ցեղասպանության ցուցակ ունենք միլիոն ու կեսի, բա որ ասում եք այդքան հայկա 12 միլիոն, կա ցուցակը, սենց էլ այդպես պիտի կազմի այդ ցուցակը, իդիոտ։ Գիտես, անընդհատ սենց ինքը որպես դերին մամուլի վարդ, վարչ է, ամենադեղին ներկայացիչ, ամենա ինքը փաստորեն ուզում է անընդհատ լինի top news-երի վրա, իսկ դա ապահովելու համար ինքը ուզում է միշտ մի այնպես անիմաստ մի բան ասի, անիմաստ, արձագանք են, ինքը մնա միշտ, ինքը հարցազրույցներ ա տալ, այդ իր հասած ներշնչում ա նաև, Արթուր, ինքը նաև ներշնչում ա, այդ անիմաստ չէ, ես ու դու չենք լսում իրեն, բայց մարդիկ կան, որոնք իրեն ընդունում են։ Հա, ու գիտես մարդկանցից, որ փողոցում հարցազրույց են վերցնում, բա Նիկոլը, բան են, որ տա էլի շատերը հիմա տենց մի հատ թեմա կա, չէ, տաքսիստների, հա, դես որ մեքենաս հիմա մեքենաս վաճառել եմ, ոնց որ տաքսիներով կամ ավտոբուսներով եմ հիմնականում երթերեկում, այն որ տաքսիստ ասում է, չեն թողում Նիկոլը աշխատի, ասում է, տենում ես այս սրբազան, ասում է, չեն թողում աշխատի։ Հասկացա։ Այն որ մենք սկզբից 100 օր իրան տվել ենք, որ թողեք աշխատի, հա,
Դե ընդունված բան է, որ սկզբից պիտի 100-որ թողես, որ ինքը։ Բայց ինքը տենց էլ միջև հիմա։ Ու գիտես է թեզերը իրանց, որ ապրեք, վայելեք կյանքը, հիմա արցակուրդների ժամանակա, գնացեք, հանգստացեք, աշխատում եք, կյանք ասում անցնում ա, մի անգամ ա կյանքը դա, արա եք հարություն օրինակ առաջվա ԿԳՄՍ-ի նախարարը, տենց ստատուս ա, հիմնական նպատակը սպառողական մարդ կերտելն ա, սպառողական մարդ, չմտածող մարդ, որոնց տարբեր թեմաներով կարան անդադ տենց ֆեյք նյուզերով հիմարացնեն, ու իրանք անդադ մնան իշխանության անդադ, որ մարդ չմտածի, ինչ եք անում, ինչի համար եք անում, դրանից հետո ինչ ա լինելու, որ հարց չտաս իրաց, երբ որ հարց ես տալի, կա արդեն, ու կրթական համակարգի հենց նպատակն էլ է դա Հայաստանում, որ քառակուսի ուղերներ, ես Աշոտյանին հլը իր կրթության նախարար է այդ ժամանակ, ասել եմ, որ դուք ստեղծել եք այնպես ծրագիր, որ մարդկանց սարքեք քառակուսի գլուխներ, այդ սերիալներն են, որ ապահովում է քաղաքապետ են այսօր իրանք ընտրվում, 100,000-ներով դիտում են։ Արթուր, ես առիթով, ես պիտի քեզ ցույց տամ մի այսպիսի գիրք, դու սա չունես, ես քեզ ուրիշ որևէ ձևով կարող եմ ուղարկել նույնիսկ, սա Կարեն Սիմոնյանի Կրեմլի հույժ գաղտնի փաստաթղթերից մի քանիսը։ Էլեկտրոնային կա՞ դա։ Չէ, տպագիր է, հա։ Ես նաև մտածեցի սահմանադրության հետ կապված այդ իր աշխատասիրությունը, որտեղ իր մեկնաբանությունները կան եւ այլն։ Հետո հասկացա, որ ես, քանի որ ես դրա մասին խոսել եմ, կարդացել եմ, ընթերցել եմ, ոչ մի ռեակցիա, գիտես, չէ, ես չեմ ասում լայքեր, չէ, վիճեն, գրեն, բան, լուր։ Հետո նաև հրատարակեցի, էլի լուր, այլևս չեմ անելու, ինչու, որովհետև ես հանկարծ անդրադարձա, որ ես միակ ժառանգը չեմ հորս, ես քույր ունեմ։ Եվ ամեն տողը մենք իրավահավասար ժառանգորդներ ենք։ Եվ ինքը կարող է ասել ներողություն, բայց ես ինչ ես անում, եւ իրավունք կունենա, որովհետեւ ինչ ես ինչ անում։ Ես իրավունք չունեմ տարածել, իհարկե։ Բայց մի փոքրիկ կտոր հիմա քո ասած թեմայի հետ կապված, համանալության հետ կապ չունի, սա լեզվի մասին, որտեւ լեզվի մասին էլ Կրեմլի ուժեման հույժ գաղտնի փաստաթղթերից մի քանիսը ռուսական դպրության, ստուգաբանության, հնչյունաբանության եւ մտածողության ապազգայնացումը։ Ու գրում է հայրս, գրում է. Եթե հիշենք 1925 թվականին Մոսկվայի մտավորական ներկայացուցիչների հետ հանդիպումի ընթացքին Նիկոլայ Բուխարինի հանրահայտ խոսքը, թե այո, մտավորականներին մենք կբազմացնենք կաղապարներով, ես քո ասացն եմ, նրանց կարտադրենք գործարանային եղանակով, սա Բուխարինն է ասել, Աշոտյանը շարունակել է, ապա միանգամայն հասկանալի է դառնում, թե ինչու էր այդքան հրատապ Այբուբենը եւ ուղագրությունը պարզեցնելու, իսկ որ ամենից ճիշտն է խեղաթյուրելու գործը։ Բոլշևիկներին հարկավոր չէին գրագետ մարդիկ, նրանց հարկավոր էին ընդհանրը տարաճանաչներ, որոնք քրեական պատասխանատվության սպառնալիքով էին սովորելու գնում, եւ հարկավոր էին ոչ թե մտավոր աշխատանքի անհատականություններ, այլ գործարանային եղանակով կաղապարված կամակատարներ։ Նադեժդա Մանդելշտամը իր հիշողություններ գրքի մեջ գրում է, թե միայն բոլշևիկները կարող էին Ռուսաստանում ժողովրդին կրթելու գործը փոխարինել ժողովրդին դաստիարակելու կարգախոսով։ Ինչ որ հիմա կատարվում է, կարծեմ 1925 թվականից մոտավորապես 100 տարի անցել, ոչինչ չի փոխվել։ Այսինքն կաղապարներով հիմա սա են մտցնում, հետո նա են մտցնելու, եւ անընդհատ ինչ որ կարգախոսներ են փոխվում, Արցախը մերն է եւ վերջ։ Ու դրանից հետո հենց որ սկսում են խոսել, Արթուր, հենց որ մի կարգախոս հայտնվում է, օրինակ Սրբազանը ասում է, մենք ստի դեմ ենք, դու արդեն գիտես, որ լուստրացիա չի լինելու։ Գիտես, օրինակ այդ նույն Արցախի հարցով, հիմա եթե նայում ենք այս պահին, օրինական Արցախը Հայաստանի մաս է։ Ինչպես,
Եթե 89-ը թվին մենք միավորման որոշումներ ենք կայացրել, հանրակ հռչակագիր ենք ընդունել դրա հիման վրա, սահմանադրություն էլի եմ ասում, ընտրություններ։ Հիմա ինքը գնացել է միակողմանը, ասում է ես ճանաչում եմ Ադրբեջանի ամբողջականությունը։ Լսի, դու ով ես, որ ճանաչես։ Բայց ես դրա համար եմ հարցնում, արդյոք Սրբազանի գործողությունների ծրագիր, չեմ ասում ծրագիր, գործողությունների ծրագրի մեջ կամ այսպես ասած անդիմության կա այն կետը, ըստ որի չեղյալ պիտի համարվի 20 թվականի այդ համաձայնագիրը հենվելով, չգիտեմ, 88-ի 89-ի։ Խոսացինք դրա մասին, չէ, նորություն չկա, իրանք ծրագրերից մինչև հիմա չեն ներկայացրել, ոչ մի հարցի պատասխան չկա, իրանք սենց ոնց որ կենացների մակարդակով խոտը կանաչ է, արևը դեղին է, ջուրը թրծավոր է, ջուրը թաց է, չգիտեմ, այդ տիպի բաներ են ասում, որ ակնհայտ բաներ է, այսինքն դրա ասելու իմաստն էլ չկա, եթե դու ժամավաճառություն եմ ես դա համարում, 4 ժամ խոսալու որից այդ բան չասել, էդի դա չեմ պատկերացնում ես ինչա։ Արցախի մասով ասեցի, հա, իրանք օրինական, ինքը իրավունք չուներ գնալ այդպես բան որոշել, էլ չեմ ասում որոշում կա գերագույն սովետի դեր Հայաստանի, որ որևիցե պաշտոնյա Հայաստանը իրավունք չունի ընդունել հայտարարություններ, խոսել այն ձևով, որ որը կճանաչի Արցախի հարցականի տակ կդնի այդ Արցախի հարցը։ Հիմա ի՞նչ ա եղել Ադրբեջանի հետ։ Փաստը մի երբ շարժումը արդեն իրականում սենց հանգստացավ, ակտիվ գործողություններ չկա այդ ջարդերից հետո, դե սպասել է, ժողովրդին վախացրեցին, լցրեցին տները, նոր մարդներ գրավելու որևիցե քայլել չի արվում, էդ էլ ասեմ, որ ինչ-որ բան արվում է, որ շատացներ ընդգրկեն, նոր մարդիկ, ոչ մի բան, ոչ մի նպատակ չկա։ Ադրբեջանը այս շաբաթ դեթ նոր պահանջներից բացի այդ սահմանադրությունը նորից իրանք պնդեցին, որ պետք է Հայաստանը փոխի, հռչակագիրն էլ պետք է փոխի, արդեն դա նախապայմանը շատ անգամ իրանք կրկնեցին, ու Հայաստանը նորից դիմելա, որ եկեք, իրանք հարձակվել են մի քանի անգամ, սուտ կեղծ տեղեկություններ, որ Հայաստանի սահմաններում Նախճևանի կրակել են, Նախճևանի վրա հայերի բրդե կրակել են, ընդեղ են կրակել ադրբեջանցիների վրա, տարբեր տեղերում նրանց նախարարությունը հայտարարություն տալի, մերոնք ժխտում են, նրանք հայտնում են, մերոնք ժխտում են, սասլա եկեք համատեղ հանձնաժողով կազմենք, որ այդ կրակոցները ուսումնասիրի, Ալիևին ասում, Ալիևը ոչ մի ձեռք չի արձագանքեր այդ բանում։ Շատ կեղտոտ խաղ են խաղում արդյոք։ Շատ կեղտոտ խաղ են խաղում։ Ես ճիշտ ասած որևից սենց որ նայում ես, հրաշքովա, որ մեր երկիրը միջև էս պահը կա։ Կարող արդեն չկա, դու ինչ գիտես, ինչ հաղոստացել։ Կարող մնում ա միայն Երևանը և ենթանք հյուսիսային մասը մի քիչ դեպի Շիրակ, Լոռի Շիրակ, չգիտեմ, այդ որ հատվածնա։ Երևի երեք նահանգ մնա։ Երեք, ուրեմն Ադրբեջանում սկսվելա ֆուտբոլի մրցաշար, մասնակցում են 20 ֆուտբոլային թիմեր արևմտյան Ադրբեջանից, այսինքն մեր Հայաստանի Գյումրի շրջակայքից, Արարատի մարզից, Սյունիքի տարբեր մասերից 20 թիմ նախկին ուրեմն դուրս եկած ուրեմն ադրբեջանցները Հայաստանի տարածքից մրցաշար անում։ Պատկերացնում ես, 20 թիմ ֆուտբոլ են խաղալու երկար ժամանակ, անընդհատ արևմտյան Ադրբեջանը այսինչ թիմը, այսինչ թիմը, այսինչ թիմը, հերոստանկերություններ, շատ պետական մակարդակով, ասում եմ, մեր ոչ մի ոլորտում մերոնք քարոշցության մասով լրիվ պարտվում են, գիտական մասով էլ են պարտվում, թուրքագետներն էլ են պարտվել, մեր
բոլոր մասնագետությունների գծով պարտվում են։ Նախ եւ առաջ ձեր մասնագետները նույնիսկ եթե դրսում են լինում, Արթուր, եւ ես քեզ ասում եմ, սա բան չի, ենթադրություն չի կամ չարախոսություն չի։ Օրինակ, որևէ մեկին չեմ հանդիպել, իսկ առիթներ ունեի հանդիպել, եթե իրենք գային, ասենք թե Ֆրանսայի ծերակուտարանի, հա, սենատի արտաքին գործերի հանձնաժողովի հետ աշխատակցելու, թեկուս բանի, կուլիսային թեկուս, ոչ մեկին, ոչ ոք չի հայտնվել։ Այն դեպքում, երբ որ ասում ես Եվրոպա, դու հասկանում ես Ֆրանսիա, Գերմանիա նախ, հատկապես Ֆրանսիա, որովհետև միջուկային երկիր, բան, այսինքն պայմանականորեն Ֆրանսան, պես հա, անպայման պիտի այստեղով անցնեի։ Արտաքին գործերի նախարարություն, ոչ ոք չկա։ Երբ որ սրանք գալիս ու պատմում են Հայաստանը, որ մենք այ կուլիսային հանդիպումներ ենք ունեցել կուլուարային, բան, այդպես մասնավոր զրույցներ, մասնավոր հանդիպումներ էլ չկան, որովհետև դրամաբանական է, չէ՞, Արթուր, եթե ենթադրենք, պատկերացրու, Ֆրանսիայից գա ինչ-որ մի մասնագետ, որը օրենքով, եթե ինչ-որ բանով հետաքրքրվում ա քո բնագավառի մեջ, պիտի քեզ հանդիպած լիներ։ Ես քեզ հարցնում եմ, կամ դու ինձ հարցում ես, ասում ես, Լիլի, ճանաչում ես այս ինչին, օրինակ, չգիտեմ օրինակս լավն էր թե չէ, բայց ինձ երբեք այստեղ ոչ ոք չի հարցրել, Լիլիթ, ճանաչում ես այս ինչին։ Հասկանում եմ, ինչ ես ասում, հա։ Ես ենթադրում եմ, որ այդ ինչները, ոչ թե ենթադրում եմ, այլ գիտեմ ուղղակի, որ այդ ինչները նույնիսկ շենքեր չեն մտնում, հասկանում ես։ Ես չեմ ասում ժամադրություն, որովհետև ժամադրություն վերցնելու համար պիտի անցնես էլի ինչ-որ բաներով, հա, եղանակներ կան, ձևեր կան։ Ես 13 թվականին եմ այդ հնարավորությունը ունեցել առաջին անգամ և հանդիպել եմ։ Հետո ինձանից ինձ խնդրեցին այս բևեր սևերականները, որ մերժեցի, որովհետև խնդրեցին հանդիպում կազմակերպել արտաքին գործերի նախարարությունում բաժնի վարիչի հետ, որ մերժեցի, որովհետև երբ ես այդ մակարդակների մեջ, Արթուր, դու չես կարող, եթե դու ժամադրություն ես, բժիշկի մոտ չես վերցնում, բժիշկի հետ չես վերցնում ժամադրություն, դու գիտես պատասխանատվության ինչ-որ պահ կա, և ես պիտի ներկա լինեմ այդ հանդիպմանը, ես չեմ կարող, գիտես, այդ դեպքում ով ասես կարող ագա, ինչի մասին ասես խոսի, ես պիտի իմանամ ինչի մասին ես խոսում, և պիտի ներկա լինեմ, պայմանս չհամաձայնեցին, ես այդ ժամադրությունը չվերցրեցի, իսկ իրեն չտրվեց այդ ժամադրությունը բնական պատճառներով։ Ուզում եմ ասել, որ նույնիսկ այս մակարդակով ես հրաշալի տեղյակ եմ, ով ա գալիս, ինչ են նույնիսկ այդ Մուրադ Ֆրանկ Փափազյանը, որ պատմամ, Մակրոնի հետ ասեցի, Մակրոնի, Արթուր, ես քեզ երդվում եմ, որ ես կարող եմ 3 ժամ պատմել, թե ինչ եմ խոսել Մակրոնի հետ, և դու չես հասկանա, ես սուտ եմ ասում, թե ճիշտ։ Բայց իմացիր, որ բացառված չի, որ 80%-ը հորինեմ, որտեվ ճշտել կարող ես, եթե միայն, եթե մեջն ես, եթե մեջն ես։ Որ ասիտիր սուտ ես խոսում, թե ճիշտ, մի բան հիշեցի, սրանք ոնց որ թե սկսել են արհեստական բանականությունով նաև ձայնագրություններ ստեղծել, ես վերջի շրջանում, ես շարժման հետ Սրբազանի արդեն տես դեպքեր էլ կա, իրանք ոնց որ ձերք են բերել տես ծրագրեր, ընդհանրապես ասած կա բան, որ ինչ որ ժամանակի, եթե դու այդ մարդու ձայնագրություններ ունես, օրինակ մենք հիմա վիդեոներ ենք, չէ՞, անում, մի ժամ տենց գցում ենք, եթե իրանք ինչ որ քանակի վիդեոներ հավաքեն, իմ ու քո ձայնով կամայական բան կարող են գեներացնել, կամայական բան, ու դու չես հասկանա, դա Արտուրն է խոսում, Լիլիթն է խոսում, թե կեղծած խոսակցությունը։ Դա կարող եմ ես այստեղ տալ
եթե այդպիսի բան համարցակվեն անել, ես դա իսկույն էստեղ կտամ այսպես ասած քննության, եւ քննությունը կպարզի դա բնական է թե արհեստական օրենքն է։ Այնպես որ իմ աստեղ այդ քննությունը չկա, այդ տղաներին որ մտել են այդ խոսակցություն, իբր թե փող են տվել միտինգավորներին, շրջանների ձեկածներին, ինչ որ արցախցիների մեջը անընդհատ մեջ գցում, որ ապական են, անընդհատ արցախցիներին վատ տեսանկյունից են ներկայացնում։ Հա։ Ու ոչ մի պատասխանատվություն չկա այդ այդ բանը։ Բայց ակնհայտ է, որ սկսել են օգտագործել, հա։ Ամեն ինչ տեխնոլոգիան սկսել են կիրառել, շատ են ձայնագրություններ սկսել հրապարակել, հա։ Բայց գիտես ցավալին ինչն է, Արթուր, տես մի կողմից իրենք չեն, իրենք աշխատում են, հա, վարկաբեկում են եւ այլն, մյուս կողմից մյուս կողմը ոչինչ չի ասում։ Այսինքն ես հակված կլինեի մյուս կողմին զորակցել, եթե ինչ որ բան լսեի, գիտես, ականջիս ծայրով ինչ որ բան լսեի, ես ասածիդ պես լսում եմ, որ ջուրը թացա, չգիտեմ, արևը լուսավուն։ Սուրեն Պետրոսյանին հարց են տալի, ասում են՝ դու ինչի չդիմեցիր մյուս օրը, որ քեզ այդքան պահել են 10-13 ժամ, ինչի չդիմեցիր իրապահներին, նա դատի տային, քեզ խեն այդքան, հասնում են քեզ ազատությունից զրկել են, չեն թողել կապվես եւ այլն։ Ասում են, ես չեմ ուզում իմ հետ խնդիրներ լինի։ Բա շատ ինքը հետաքրիր բան ասում, գիտեք, այդ խնդիրներ լինի, բա դու եթե գնում ես հեղափոխության, եթե դու գնում ես պայքարի մեջ, բա խնդիրներ էլ ա լինելու։ Արմիայի խնդիրներ։ Ահա։ Երբ որ դու հակադրվում ես, դու միայն խնդիրների առջև ես, չէ՞, կանգնում, հասկանալի է։ Ոչ մի առավելություն չունես։ 18 թվին ուղղակի որ տեսան ինչ խաղուպարի նման գնաց այդ հալած յուղի պես։ Գիտեմ թե միշտ տենց է իշխանապողությունները, անթատ նույն բաները կրկնում են ու չեն հասկանում, որ հիմնականում այդ չի։ 8-րդ անգամ էլ տենց կփոխվի։ Այդտես սա 4-րդն է, չէ՞, Նիկոլը 4-րդն է։ 5-րդ անգամ կփոխվի բռնությունների ձևով, կնշանակեն իրենց ուզած մարդուն, ես ենթադրում եմ, որ պայմանական Ռուբեն Վարդանյանին ասենք։ 6-րդ անգամ էլ այդպես կհայտնվի Նիկոլը արդեն որպես ընդդիմություն, բոլորը կմոռացած կլինեն, որ Նիկոլը Հայաստանի կեսը հանձնելը։ Ես օրինակ դեմ եմ, գիտես, որ սահմանդրությունը փոխեն, երբ քաղաքացին կարողանա դառնալ վարչապետ կամ պատգամավոր կամ նախագահ Հայաստանում։ Հայաստանի պարագայում համաձայն եմ, այո, նորմալ չի։ Վերջի 4 տարում այնտեղ գրած է, առաջ 6 էր, սարկել են 4։ Հիմա եթե դա էլ հանեն, կամ այական մարդ, ասենք Լուկաշենկոյի օգնականներից մեկը կարագա, ստեղ դառնա վարչապետ։ Այդպես անում էին սովետները, գիտես, որպես կանոն Կոմկուսի կենտրոնի քարտուղար լինում էր տեղացի։ Առաջին տեղակալը Ռուսաստանի ներկայացուցիչն էր։ Ռուսաստանը Լոբովին հիշում եմ, երկրորդ քարտուղարը Լոբով կար, չէ՞, այդպես։ Այո։ Բոլոր հանրապետությունների մեջ, այսինքն այն, գիտես, այն ձևական դնում էին։ Մարկարյանցին կհիշես մեր վերջին։ Այի, իհարկե։ Բարձ չգիտեր հայերեն։ Գիտեմ։ Այ այ տենցերի կսեն բարձ։ Այ տենցերի կուարկեն, այո։ Ես դրա համար եմ ասում, դեմ եմ, որ այդ համադրական փոփոխությունը արա։ Ճիշտ է, ճիշտ է։ Որովհետև սա գնում է ոչ թե իրանք մասնագիտորեն կարող պատմա։ Մարկարյանցը շատ ահագին բան արել է այդ վերջին քանված բախտ, ինչ որ որոշումներ իօկուտ Արցախի եւ այլն բանա օգնություններ ստանում ու ակտիվ։ Բայց սկզբունքորեն պետք չէ, որովհետեւ մարդը կապ չունի, եթե դու սկզբունքը ընդունում ես, այդ դեպքում մարդը փոխվելիս երևույթը փոխվում է, համաձայն եմ քեզ հետ։ Դեմ այդ սրբազանի այդ պայքարի բանի տակ կարող է այդ համադրությունը տանել, փոխել տան, որպես ոնց է Նիկոլը հիմա համադրությունը փոխվա, որ Ալիևի կետերը, չէ՞, նաև իրականացնի։ Միայն դրա համար։ Ամեն մեկը իր շահից ելնելով այտենց տարբեր թեմաներ են գցում հանրությանը, որպեսզի շեղվենք։ Շեղեն իրաց բաներան։ Աբսուրդ։ Բայց մենք ավարտենք այսօր։ Հա, այսօր։ Շնորհակալ եմ քեզ, արդեն ակտիվ ժամանակ չէր շաբաթ։ Հա, բայց տես էլի ահագին բաներ կան, որոնք կա պետք էր խոսել, որովհետև հետո երբ որ կուտակվում են, ավելի շատ ենք խոսում եւ
մարդիկ չեն հասցնում մարսել, բայց կարևոր բաների մասին, հիմա ինչ-որ կա դա ենք ասում, ինչ-որ կա դա ենք ասում, այնպես որ, որովհետև ես որ լսում եմ մեկ-մեկ վերջին անգամ ինչ-որ առիթով լսեցի Դոգին, որը հայոյում էր Ֆրանսան և չգիտեմ ինչ էր ջղայնացել այդպես մեզ վրա, և խոսում էր այն մասին, որ երկու օրը մեկ ազգային ժողով են փոխում, որ իրականության հետ կապ չունի, ես հետո առանձին հաղորդում կանեմ, մենակ երևի դուրս կգամ, որովհետև դա նաև սկսում են տարածել, ասած այդպես գեներացնել ժողովրդի, հայ ժողովրդի ուղեղի մեջ, դա էլ ա օգնում, գիտես, որ հետո երբ որ ենթադրենք նույնիսկ, եթե որոշել էին այո ասել հանրաքվեին, ուզում ենք, ասեն չէ լսի, ոնց կարելի, վարկաբեկելու, գիտես, տարբեր ձևեր կան, այդ թվում նաև Դոգին են օգտագործում, օրինակ. Այնպես որ ես ենթադրում եմ, որ մեր զրույցները պետք աշխարհ, նույնիսկ եթե ոչինչ չլինի, Արթուր, միշտ մի բան, անպայման կարևոր բաներ լինում են. Դեմա ոչ ասեցին Նիկոլ արձակուրդների ժամանակները կար, պետքա գնանք կյանքը վայելենք. Գնացեք կյանքը վայելեք, մենք էստեղ աշխատում ենք, մենք օլիմպիական խաղերն են չէ սկսելու. Այդպես շատ շնորհակալ եմ Արթուր և շնորհակալ եմ մեր ունկնդիրներին, մինչև հաջորդ շաբաթ հուսանք։ Տեսություն։ Տեսություն։